Հայկարայիկի Թովմասյան, գնդացրորդ. Ծնվել է 2001 թվականին Արմավիրի մարզի Ծիածան գյուղում։ Դպրոցն ավարտելով 2020 թվականի հունվարին զորակոչվել է բանակ ԵՍՄ ծրագրով։ Ծառայել է Մարտունի 3-ում որպես գնդացրորդ, օկտեմբերի 3-ին Վաշտի կազմում տեղափոխվել է ջրական։ Անհավասար Մարտում ապահովել է զինակիցների նահանջը, մինչև վերջ մնալով դուդուլ կոչվող բարձունքում։ Զոհվել է Քաջի մահով օկտեմբերի 9-ին, պարգևատրվել է մարտական խաչ առաջին աստիճանի շքանշանով։